Բաժանորդագրվիր այս էջին և միշտ եղիր մոտիվացված։ Առաջին բացահայտումը կապված միլիոնատերերի մտածողության մոդելի հետ, ովքեր իրենք են իրենց դարձրել այդպիսին, այն է, որ ունեն սովորություն միշտ մտածել ֆինանսական անկախության մասին։ Կյանքի կոնկրետ պահին նրանք կենտրոնանում են նպատակների իրականացման վրա, և նրանք միշտ մտածում են այդ մասին։ Այդպիսի մարդիկ սովորեցնում են իրենք իրենց գնալ ցանկացած զուաբերության անուն նպատակի հասնելու համար։ Նրանք նորից ու նորից են ծրագրավորում իրենց կյանքի նյութական կողմը։ Սեփական եկամուտները, ներդրումները, ապահովագրությունը և ծախսերը։ Այն կերպով, որ այդ ամեն աշխատի ֆինանսական հնարավորությունների իրականացմանը։ Ֆինանսական հաջողության հասնելը շատ բարձ զբաղմունք է։ Դա տեղի չի ունենում ինքնաբերաբար, այլ տեղի է ունենում հստակ ծրագրավորված պլանի, որի կյանքն է ցապանցման համար պետք է երկար ժամանակ։ Մենք բոլորս ինչ որ պահի այտում ենք մեր ֆինանսական նպատակների խաշմերուկում։ Մի ճանապարհը գնում է վաստակելուն և կուտակելուն, իսկ մյուսը վատնելուն, ծախսելուն և պարտքերին։ Մարդկության 80%-ը ընտրում է հենց երկրորդ ճանապարհը, որովհետև այն հեշտ է և հաճելի։ Որպես պատասխանատու անձնավորություն, դուք պետք է որոշեք, թե որ ուղով գնաք, և էական չէ, թե մինչև այդ որ ճանապարհն եք ընտրել։ Դուք իրավունք ունեք ընտրել այն ճանապարհը, որը կտանի ձեզ ապագա։ Ուզում եմ մեջ բերել իմ ելույթների ամենակարևոր խոսքերից մեկը։ Նշանակություն չունի, որտեղից եք դու գալիս, կարևոր է մի բան, թե ուր եք գնում, դուք չեք կարող փոխել անցյալը, բայց ապագան ձեր ենթակայության տակ է, այնքան որքան դուք կարող եք փոխել ձեր ճանապարհը։ Մեկնարկային կետը դեպի ֆինանսական հաջողությունը և ընդհամակցումը միլիոնատերերի ակումբին համարում է լիովին պատասխանատվության ընդունումը սեփական ֆինանսական կյանքի համար։ Այսպիսի մտածողության արդյունքը հանդիսանում է այն, որ տարեստարի նրանց կարողությունը ավելանում է դանդաղ, բայց վստահորեն։ Ի վերջո նրանք անցնում են $1 միլիոն նշակետը և սովորաբար շարունակում են շարժվել առաջ։ Էյնշտեյնն ասել է, որ բարդ տոկոսները դա ամենազորեղ ուժն է տիեզերքում։ Եվ այսպես հաջողության բանալին հանդիսանում է դանդաղ հարստանալը։ Պետք չէ փորձել հարստանալ առաջ։ Եթե դուք կարող եք դնել ֆինանսական նպատակներ և կուտակել ամենաքիչը $1 միլիոն, ապա դուք կարող եք նաև վաստակել երկրորդ և երրորդ միլիոնները։ Ասում են առաջին միլիոնը վաստակելը շատ բարդ է, բայց այդքանից հետո երկրորդ միլիոնը սարերի հետևում չէ։ Ինչու, որովհետև դուք պետք է զարգացնեք բացարձակ նոր որակներ առաջին միլիոնի համար։ Այդ որակները մնալու են և հաջորդ միլիոնը վաստակելու եք ավելի հեշտ։ Եվ անգամ եթե ստացվի այնպես, որ դուք կորցնեք բոլոր փողերը, դուք կարող եք այն շատ արագ վերադարձնել, չէ՞ որ դուք դարձել եք այն մարդը, ով կարող է լինել միլիոնատեր։ Եթե դուք ինչ-որ ժամանակ զարգացել եք այս որակը ձեր մեջ, ապա այն միշտ կմնա ձեզանից անբաժան։